Crystal Line, Hamov Jur, Patma Kanah Pyurits. Մխտար Սպարապետի Դավիթ Բեկյանները արդեն ունեցանք փողոց։ Տարեվերջյան թեկուզ բավականին շատ էներգիա ծախսեցինք, բայց Աստծո կամոք հասցրեցինք ավարտենք։ Եվ սա իրա մեջ ուժային մեծ սիմվոլ ունի։ Կարծում եմ այդ հաջողությունները 300 տարի հետո կրկին կկրկնենք։ Տեսեք, ինչպեսի միջոցներով են Փողոցները երկուսն էլ երկու լոտով են արվել, այսինքն մի փուլը արվել է ավելի շուտ, երկրորդ փուլը արդեն այս տարի ավարտել ենք, մի հատը սկսել ենք 2018-ին, մյուսը 21-ին, մյուսը երկրորդ փողոցը 2020 թվականին ենք արդեն սկսել, նոր ավարտեցին։ Միջոցները Գորիսի համայնքապետարանի եւ սուբվենցիոն ծրագրով, այսինքն հայտ այդպես է ներկայացվել, 55% համայնքապետարանն է ներդրում արել, 45% կառավարությունը։ Ակները մինչեւ այս չեր ունեցել, ճիշտ է, ուղիղ Գորիսին կապող ճանապարհ։ Այո։ Նախատեսված այս պահին էլ մի քանի տասնյակ փողոցներում շինարար աշխատանքներ կատարվում են, որոնք մյուս տարի կբացեն։ Կոնկրետ այդ փողոցը, որ դուք ներկայեք, Ակներ ճանապարհին, նույնիսկ սեպտեմբերի 13-ին այդտեղ մի քանի բնակարաններ էր ռմբակոծության տակ հայտնվել, խաղաղ բնակիչներ, բայց նույնիսկ այդ ժամանակ սկզբունքային էր, որ մենք շինարարությունը չպետք է դադարեցնենք եւ պետք է հասնենք իր տրամաբանական ավարտին։ Սա շատ կարեւոր է, որովհետեւ եւ մենք տեղացիները, մեր ժողովուրդը, մենք բոլորս պատրաստական ենք մեր կյանքի գնովել, պահպանել այն ինչը, որ մերն է, նույնիսկ ավելին ազատագրել այն ինչը, որ պատմական, հայկական լեռնաշխարհին է պատկանում։ Այս տարվա միջոցառումներն էլ կամ փոփեք, խնդրում եք, սա առաջին փողոցը չէր, որ բացվեց, եւ առաջին ճանապարհը չէր։ Այո։ Տեսեք, որտեն սկսեմ թվարկելը, շատ երկար պետք է թվարկեմ, բազմաթիվ աշխատանքներ են կատարվում, մի գյուղում ոռոգման ջրի խնդիրը լուծում, մյուս տեղը կոյուղու, տարբեր աշխատանքներ կատարվում են եւ 1 կամ 5-10 աշխատանք չի որ։ Ուղղակի սա շատ կարեւոր էր, որ 300 տարին, 300-ամյակին սիմվոլիկ ինքը նշանակություններ, կոնկրետ ես հավատում եմ այդ եզերական ուժին, սիմվոլիկային, եւ ինքս այդ նույն ուղղությամբ աշխատում եմ։ Դրա համար էլ խնդիր ենք դրել, որ ցանկացած գնով պետք է ավարտենք։ Ճիշտ է, իրականությունը մեզ թույլ չի տալիս, որ այսօր ինչքան էլ դրական լավ աշխատանքներ են, ավարտման փուլ են եւ այլ եւ այլ, բայց մենք չենք կարող լիաթոք ուրախանանք, որովհետեւ հասկանալի պատճառներով այսօր մեր քույրերը, եղբայրները 120,000 մարդ շրջափակման մեջ են, բայց դրանից իմ համար այլ ավելի կարևոր է պատմական հայրենիքը, հողը, որովհետև իմ պատկերացմամբ, դա իմ սուբյեկտիվ կարծիքն է, որ հողը թանկ է մեզնից, մեզ բոլորիցս, հայրենիքը թանկ է բոլորիցս, եւ մենք պարտավոր ենք ուղղակի մեր կյանքի գնով եւ մեր քույրերին, եղբայրներին շրջափակումից անել եւ պայքարել, կռվել ու ապրել այդտեղ։ Այս օրերին նաև Գորիսն է, ճիշտ է, բազմաթիվ արցախցիների հյուրընկալել, քանիսն են մոտավորապես եւ որտեղ են իրենք հանգրվանել այս օրերին։ Թիվը հստակ չեմ կարող ասել, շատ-շատ են, 1000 երևի թե ավել, այսինքն գալիս եւ գնում են, գնալը նկատի ունեմ իրենց բարեկամների տուն կամ չգիտեմ Հայաստանի այլ քաղաքներում են լինում։ Ամեն դեպքում այստեղ են, այսօր էլ միջոցառումներին էլ կմասնակցեն եւ տոնազարի լույսերն էլ արցախցի մեր երեխաները կվառեն, այդպես ենք որոշել։ Եվ պետք է իրանք բոլոր արցախցիներն էլ
հասկանան եւ ես համոզված եմ որ հասկանում են որ պետք է կանգնենք, պետք է ապրենք, պետք է պայքարենք, հարկ եղած դեպքում մեզանից շատերն է պետք է կյանք տան եւ մենք մեր հողի վրա պետք է բնակվենք։ Այս ներկներես էլ տեղեկություններ շրջանառվում, որ միգուցե ճանապարհը վաղը բացվի, արդյոք դուք ունեք նման տեղեկատվություն, երբ նա Չէ, տեղեկությունս այնքան այնքան ձեր է համացանցից, այդպես կոնկրետ ինֆորմացիա չունեմ հստակ։ Ես մի բան գիտեմ, որ եթե ճշնամու մի փամփուշտին մենք 100 փամփուշտով չպատասխանենք, հա, խնդիր է ձեզ չլուծենք, դա բնության օրենքն է, մենք չենք կարող բնության մեջ նոր օրենքներ փոխենք։ Ուժեղները պետք է ապրեն, թույլերը պետք է վերանան։ Եվ եթե մենք այնքան թույլ ազգ ենք դառել, որ մեր իմունիտետը զրո է եւ չենք կարող մենք մեզ պաշտպանենք, ուրեմն նորմալ է որ պետք է փրթվենք։ Կամ էլ մենք պետք է հասկանանք, որ մենք պետք է զենք վերցնենք, պետք է կռվենք միջև վերջ, պետք է վերջ դնել այդ վախկոտ երևույթներին, որ երեխաներին տեղափոխենք այստեղ, այն քաղաք եւ մենք հետ գանգվանք, ոչ մի տանող երեխային տեղափոխող հետ չի գա, հաստատ, պետք է մնանք տեղում, պետք է կռվենք, պետք է պայքարենք մեր հայրենիքի համար։ Մենք բարոյական իրավունք էլ չունենք ապրելու, եթե չպայքարենք մեր հայրենիքի համար։ Եվ տարեմուտին հաշված օրեր են մնացել, ինչպես է Գորիս համայնքն ամփոփում 2022 թվականը եւ ինչպեսին այն կմնա Գորիս համայնքի պատմությանը։ Եվ դրական եւ բացական դեսին տարբեր ամեն դեպքում Փառք ու պատիվ մեր ժողովրդին, որ նույնիսկ մի քանի մետրի վրա բնակվող գյուղերում ոչ մեկ չի արտագաղթում, մարդիկ հասկանում են, բավարար հայրենաճանաչություն ունեն, որ հայրենիքում պետք է նաև ապրել, պետք է շենացնենք մեր հայրենիքը, եւ համոզված եմ, որ տրամաբանական շարունակությունը կլինի, որ մենք կազատագրենք մեր պատմական հայրենիքը, մեծ Արցախը։ Ինչ փլում է, հա, վերականգնման աշխատանքներն ինչ փլում են այն բնակավայրերում, որոնք վնասներ էին գրել սեպտեմբերյան ագրեսիայի հետևանքով։ Այս նույն փողոցում, որ դուք Դավիթ Բեկի փողոցը որտեղ բացում էր, նույնպես բազմաթիվ բնակարաններ վնասվել էին։ Այժմ բոլորը մարզպետարանը գումարները հատկացրել է, այսինքն ունեցել են հանձնաժողովներ են ստեղծել, հանձնաժողովները կոնկրետ գնահատել են չափը ինչքան է վնաս եղել, բոլորին գումարները հատուցել են, սպային ամեն բան կարգին է, մարդիկ վերանորոգել են եւ նորմալ է ամեն ինչ։ Իսկ սահմաններին ինչ վիճակի ասացան։ Ես սահմանների մասով, այո, ճիշտ է, սահմանները պետք է լավ կահավորվեն, լավ սարքվեն, մենք պետք է մարտիկի, զինվոր չաս, մարտիկի պետք է հասկանանք մարտիկի տեղը, պետք է իմանանք մարտիկի տեղը, բայց այնպես էլ չի էլի, որ հարսանիք են գնացել, պետք է տեղը տակ լինի կամ ինչ չէ սենսա պետք է հարմարվենք, ուրեմն պետք է տենց հարմարվենք։ Բայց բավարար չափով գոնե անվտանգային առումով դիտենք, կահավորված է ապա։ Իսկ կներեք ադրբեջանական սադրանքների մասով ինչ կասեք սահմանային իրավիճակը ձեր ուսանողը։ Դե եթե լինում է, պատասխանը լինում է, էլ ես ձեր ձևակերպեմ, եթե ինչ-որ քայլերի են գնում, բնականաբար մեր տղաները նույնպես գնում են այդ քայլերի։ Միջազգականապես եղան մի շարք միջոցառումների, փողոցի ասֆալտան պատմանը, կառնախակրթանի բացման, Սյունիքում համատեղվում է պատերազմ, միտեղ պատերազմ է, միտեղ շինարարություն, միտեղ դա ոնց կարելի է համատեղել, եւ եթե չլինի այդ համատեղումը, ապա ինչ ռիսկեր կարող է այն իր մեջ պարունակել, որքան ու է կարողանում համատեղել սահմանների պաշտպանությունն ու շինարարությունն ու վերածնունդը Գորիսի։ Ամեն մեկս պետք է մեր աշխատանքը ճիշտ կատարենք։ Հարկ եղած դեպքում, այո, պետք է գրողը գրիչը թողի, շինարարը, չգիտեմ, իր այն գործիկ ինչով աշխատում է, պետք է դա թողի եւ զենք վերցնի։ Իսկ այն, որ պետք է կյանք շարունակվում է եւ մենք պետք է արարենք, պետք է ստեղծագործենք եւ հենց մեր այդ աշխատանքով էլ պետք է ապացուցենք, որ այո, մենք այստեղ տեղաբնիկներս, արիական հայերս եղել ենք, կանք եւ պետք է մնանք։ Իսկ մնացած համատեղելությունը, չգիտեմ, չեմ կարող ասել, որ միանշանակ, եթե չլիներ այսպիսի իրավիճակ, բնականաբար ավելի արագ տեմպերը կլինեն, քան թե որ այսօր ունենք, բայց
Porțum în bolor ugutunere, bolor round nere, umagi ugutunere. Eu nu dar v-am așașat inch, amenamet sa ugutunere, vor fuzei ca reic, mejor, tinca, zeci să fie ai zațul ca închinum card, dozne, vor fuzei vor ai stari. Togastas mergi, hai azgin, ușta, energia ta șat, imastuțiun ta. Eu vorbesc și hascana, că e gânatenc, menc, e niciun enc. Este cartonul, dar el în tascum, meci, et benazda, gânatelu, arge, vorelu, dar el în tascum, bavarar, carogacelen. Este pe zeva, kerpem, et benazda, mânațele, în si te rum carața, da, e menc, el petca portenc, marcaș meci zargasne, enc, etam, e nici, vor sirien, e înțarienică. Linen avli gușer, avli xizar. Iev amanorii mei care smiu simbăște mahteng, ce gîdem, într-o chaker tavor foscet ca ce caput e din, ce gîdem, xaga maga gazebare. Voi ce mei care smiu sim xizar fșun, iev uș mahteng. Eu vor pusi că organang mezen zervas că anca ciștă april baroia.